Տեր Հիսուս, դու ես կենտրոնում ու քո խոսքն է կենտրոնում։ Մենք քեզ փառք ենք տալիս Տեր, մենք վստահում ենք քեզ, մենք հավատում ենք քեզ ու մենք հռչակում ենք, որ քո խոսքն է վերջինը, կնիքը դու ես դնում, դու ես փակում, դու մեկն ես, ով բացում է եւ չկա մեկը, որ փակի, դու մեկն ես, ով փակում է եւ չկա մեկը, որ բացի, վերջի խոսքը քոնն է ու մենք վստահում ենք քեզ։ Ողջորդ ասեց ամեն։ Ես ուզում եմ դու քեզ որպես եկեղեցի, որպես հայ ժողովուրդ տեսնես Հովսեփի դերում։ Հովսեփի կյանքը գրված է Ծննդոց 37, 38, 9, 40 գլուխներում 37-ից են կողմ։ 38-ը ընդեղ Հուդայի մասին է, որ մեղ գործեց, հետո մնացած էլի շարունակում է Հովսեփի մասին։ Կարող է կարդալ տանը, կարդալ, մտորել, քննել, համեմատականներ տանել, բայց առաջի բանը, որ ես ուզում եմ խոսել սիրելիներս, սա է, որ Հովսեփը Աստծուց խոսք ուներ։ Ու իր կյանքի անկումները պատճառ չդառան, որ ինքը հասներ դրան։ Տենց է թե չէ, բայց կարող էին դառնալ։ Երբ որ Հովսեփը կանգներ այդ անկման մեջ, հուսախաբվեր, հուսալքվեր, թերը հավատեր, սրտնեղեր ու մնար փոսի մեջ, սխալ աչքերով Աստծուն նայեր, մնար բանտում, սխալ խոսքեր ասեր, միգուցե ինքը չկանգներ փարավոնի առաջ։ Հասկանում եք իմ ասածը։ Բայց այս ամենը շղթա էր, իրար հետ կապակցված էր։ Որպես Հովսեփներ, սիրելիներս, մենք հիմա չպետք է սրտնեղենք, թերահավատենք։ Ասենք, բայց քան աղոթում ենք, բա ուր է պատասխանը։ Բայց քան հավատում ենք, բայց ինչ եղավ։ Ինչի էր հավատում։ Հաղթանակի հա, սպասի հաղթանակի։ Երեսունյոթի 9 Հովսեփը մի երազ տեսավ, մինչև այդ մի երազ տեսել էր, հիմա մի երազ էլ տեսավ։ Եվ այն պատմեց իր եղբայրներին ասելով. մի երազ էլ տեսա, ահա Արեգակը, Լուսինը եւ 11 աստղերը երկրպագում էին ինձ։ Այսինքն խոսքը, տեսիլքը, երազը, որ Աստված տվել էր Հովսեփին, սա էր, որ դու բարձր ես լինելու, որ դու մեծ ես լինելու։ Ու քո կողքինները քեզ երկրպագելու են։ Այդպես է թե չէ։ Աստղերը, Լուսինը, այդ աստղերն ու Լուսինը Ադրբեջանի ու Թուրքիայի դրոշի վրա են նկարած։ Տենց է թե չէ։ Արեգակն էլ կարծում եմ Ռուսաստանն է, որ իրան Արեգակի տեղ է դրել։ Ու ամբողջ իմաստը երազի կամ տեսիլքի կամ խոսքի սա էր, որ դու բարձր ես լինելու, իրանք ցածր։ Սրա համար եղբայրները ինչ արեցին, նախանձեցին, մատնեցին, վաճառեցին։ Չհասկացան, քեզ ինչի տեղեց քեզ դրել։ Հովսեփը ուներ խոսք, ուներ տեսիլք, դու որպես եկեղեցի, մենք որպես հայ ժողովուրդ ունենք խոսք, ունենք տեսիլք։ Հաջորդ բանը, ինչ կատարվեց Հովսեփի հետ, վաճառեցին, այդպես է թե չէ։ Երբ որ վաճառեցին, ինքը որտեղ հայտնվեց, փոսի մեջ, հետո հանեցին, վաճառեցին, փոս, մենք այսօր խոսում ենք, ով է վաճառե, այս կառավարությունը, անցած կառավարությունը, նախանցած կառավարությունը,
Պատկերացնում եք Հովսեփը փոսի միջից կամ այդ վաճառված տեղից, սենց տեսնես ինձ ով վաճառեց, Հուդան էր, Ռուբենն էր, ով էր, չեն կտենց չէր մտածում։ Աստծո խոսքը գիտեք ինչ ասում, որ բոլոր տեղերում Աստված Հովսեփի հետ էր։ Ինքը զգում էր այդ, զգում էր։ Ինքը գիտեր այդ, գիտեր։ Ու ինչքան էլ դժվար էր, Աստված իր հետ էր։ Գիտեք, այսօրվա Facebook-յան քրիստոնեությունը մտածում է հենց դժվարը Աստված իմ հետ չի, բա ուր է Աստված։ Բա ուր է մեր աղոթքի պատասխանը։ Իսկ ով է ասում Աստված քեզանից հեռու է։ Իսկ ով է ասում այդ աղոթքի պատասխանը հենց հիմա պետք է լիներ։ Պատկերացնում եք Հովսեփին փոսի մեջ։ Բա դու ինձ երազ ես տվել։ Բա ուր է այդ երազի պատասխանը։ Էս էր այդ երազը։ Տենց չարեց Հովսեփը։ Լուր հավատքով սպասումով ինքը քայլում էր առաջ, չտրտնջաց։ Սիրելիս, ինչ իրավիճակում է լինես, թող քո բերանից տրտունջ չբարձրանա, որովհետև տրտունջը սպանում է։ Այս պետք չի մեծ հայտնագործություն անել, ամբողջ հինուխտը, ամբողջ ելիցը դրա մասին է գրած։ Տրտնջացին մահացան, տրտունջը սպանում է։ Առակաց գրքում գրված է, եթե նեղության մեջ թուլացար, ուժդ քիչ է։ Հիմի ամեն մեկը նայեք ձեզ։ Ինչ եք մտածել, ինչ եք խոսել։ Եթե ուժդ քիչ է, եթե թուլացար նեղության մեջ, եթե էմոցիաներդ բարձրացավ տվեց գլխիդ, սկսեցիր ուրիշ բաներ խոսել, մտի խոսքի մեջ։ Դուրս արի Facebook-ից ու մտի խոսքի մեջ, որտեղ հավատքի, զորության աղբյուրը խոսքն է, Աստծո խոսքն է, սկսի փնտրել Աստծո երեսը, ամեն, սկսի Աստծուց խոսք փնտրել, փոսից դուրս եկավ ու վաճառվեց, մեր հայրենիքի նման է, փոսից դուրս եկավ ու վաճառվեց, հաջորդի որտեղ հայտնվեց, Պետափրեսի տանը, Պետափրեսը ինքը Եգիպտոսի պաշտպանության նախարարն էր, այսինքն հայտնվեց պատերազմական իրավիճակում, կնոջ հետ էլ էր, չէ՞ պատերազմում Պետափրեսը, իմ մոտ միշտ հարց է եղել, այդ Հովսեփը որտեղից հասկացավ, որ չպիտի Պետափրեսի կնոջը մոտիկ գա, որ հետ ենք նայում Աբրահամը, Սառան այդքան էլ չեն հասկացել այդ մասին, հələ պատվիրանները գրած չէր, ինձ ես վերջերս շատ են հարցնում պատվիրաններից, ասում եմ թուրք ես սպանի, ասում եմ շատ հնարավոր է, մի 5 հոգի մոտիկացել են, հիմի չգիտեմ կոնկրետ ես եմ եղել թե կողքին ես, ասում եմ բա գրած է, բա պատվիրանն է, մի սպանիր, երեք հումորով ասում եմ, երեք ինձ մեր տղերքից մեկը հարցնում, ասում եմ բա գրած է, մի սպանիր, ասում եմ դե այդ ժամանակ որ գրած է մի սպանիր, այդ վաղ թուրքը չկար, բայց հումոր եմ անում, մենք պիտի հասկանանք, ինչի մասին է խոսքը, Տեր Հիսուսը Պետրոսին ասում է սուր վերցնողը սրով կընկնի, բայց այդ սուր վերցնող բառը, ինչ բառ է, խաղաղ ժամանակ եղբոր դեմ, ում ականջը կտրեց, Մաղքոսի, խաղաղ ժամանակ եղբոր դեմ սուր վերցնողը սրով կընկնի, մի սպանիր երբ որ խաղաղը մի սպանիր եղբորդ, նույն Աստված չէր, որ Հեսուին ասեց գնա կոտորի, նույն Աստված էր, ինչի, որտև ամաղեկ եկել էր, որ հարցակվեր, նույն Աստված չէր, որ Սավուղին ասեց, նույնիսկ անասուն կենթանի չթողես, ով սպանեց Ագագին, որ Սավուղը չսպանեց, ասում մորքարեն, Սամուելը, այդպես էր թե չէ,
Այդպես է։ Կտոր արես, ճիշտ է ասում, ոչ թե սպանեց։ Այսինքն, գիտեք, այսօր շատերը ասում են գրված է զենք մի վերցրու, այդ որտեղ է գրած։ Այդ որտեղ է գրած, որ ես կարդում եմ չեմ հանդիպում։ Ասում են չկա տենստեղ։ Մեր դպիրները եկեղեցու ճիշտ են ասում։ Ընդհակառակը, երբ որ կարդում ես Հռոմեացիների 13-րդ գլուխը, ես դրել եմ գրված չի, իզուր չի զենք կրում իշխանությունների համար, զինվորի իշխանություն չէ, իշխանություն է, գրված է իզուր չի զենք կրում, այսինքն զենք կրում է, որպեսզի պատժի չարագործներեն։ Սրա համար սիրելիներս, երբ որ մենք կարդում ենք խոսքը, մենք պետք է շատ ուշադիր լինենք։ Իհարկե, Աստված մեզ չի խրախուսում սպանել, բայց մենք պաշտպանվում ենք։ Մենք պաշտպանվում ենք։ Գիտեք, երբ որ համար 1 էր տված ու մենք սպասում ենք, ես նույնիսկ մի քանի վիդեո ունեմ արած։ Ուրախ, զվարթ, փառաբանելով, առանց վախի, ես ընդ վախկոտ մի հոգ եմ տեսել, որ ասում է օ ինչի։ Դուխով սպասում ենք, որ գան։ Ինչ ենք անում, խոսում, ծիծաղում, ուրախանում, զենք ենք մաքրում, ոչ թե ասես լարված բայսա ոնց է լինելու, լավ է լինելու։ Մեզ փամփուշ չի մոտենալու։ Մեր գլխից մաս չի պակասելու։ Ես չեմ խոսում միայն հոգևորների մասին։ Ես խոսում եմ այն մարդկանց մասին, ով մեր կողքին են։ Ում աչքերի մեջ նայում էր, վախ չէր տեսնում։ Հələ մի բան էլ դու ես իրանց դուխ տալի, մի բան էլ իրանք են։ Հա, վարջան, մենք գիտենք։ Երբ որ խոսում ես, որ Քրիստոսով հաղթելու ենք, մարդիկ արհամարական չեն նայում։ Որտեվ զենք կա քո ձեռքը։ Ու կրակելուց 3-ից 3 կրակում ես։ Երբ որ տարել ենք, որ մեր զենքերը ստուգենք, փորձենք 400 մետր հեռավորության վրա, մի հատ կրակեցի կպա, երկրորդը կրսես փոքր քարեր, երրորդը որ կրակեցի, ես ոստիկանության տղերքը ասում են, ախպեր, հիմի դու հովիվ ես, թե քիլեր ես։ Ասում եմ, չէ, ուղղակի լավ եմ կրակում, հովիվ եմ։ Ասում եմ, քեզ տանենք սնայպեր, ասացի, չէ, լավ է, թողեք, ես մնամ իմ տեղը։ Նայում են իրար, ասում են, մենք ձեր նման հավատացյալներ չենք տեսել։ Այս ինչ հետաքրքիր մարդիկ եք դուք։ Ասում եմ, էսա ճիշտը, էսա իրականը։ Երբ որ պետք է, ես քո կողքին եմ զենքը ձեռքիս։ Գիշերը չեմ քնում, մի ժամ ավել չեմ քնում։ Գիտեք, մենք ոչ թե պոստ ենք փոխում, հələ 10 րոպե շուտ հանեմ։ Չէ, ընդհակառակ, ասում եմ, ոչինչ, մի ժամ ավել չեմ քնի, թող իրան քնեն տղերքը։ Հանում է, ասում է, այ ախպեր, խես ուշան, ասում եմ, ոչ քնեք։ Ստենք մենք։ Երբ որ մեզ ինչ-որ բան է պետք, մենք իրանցից չենք ուզում։ Մենք մեր քույր եղբայրներից ենք ուզում, մեր եկեղեցուց, ու գալիս էր մի բան էլ իրանց համար էր գալիս։ Հասկանում եք, շատ կարևոր է։ Երբ որ մարդու մոտ հավատացյալ ասածը փոխվում է, ես կյանքում չէի մտածի, որ քրեականի պետի տեղակալի, միլպետների համար կաղոթեմ ու իրանք կգան կասեն աղոթի։ Ու իրանք կնայեն մենք հաղորդություն ենք ընդունում, կասեն ախպեր, այդ ինչ եք անում, բայց մեզի մեզ խիչ եք անում տենց։ Ասում եմ, անում ենք։ Դուք էլ եք հաղորդություն ընդունելու։ Մենք բոլորովս ենք հաղորդելու ու բոլորովս Հիսուսի անուն ենք կանչելու։ Այն մարդիկ, ովքեր հալածում են մեր եղբայրներին այդ գյուղում եկեղեցու համար, գալի ասում ենք աղոթեք մեր համար։ Գյուղապետը, իր օգնականը եւ այլն եւ այլն։ Ու ասում է, չգիտեի ոնց է ավարտվելու, ասում է, հանգարտ սրանից հետո մեկը հալածել է, այս 8-ս էլի զենքերով հետ են գալու։ Չէ, ապերելով կարա հալածել։ Պատկերացնում եք։ Ես համաձայն չեմ, որ մենք պարտվել ենք, մենք հաղթել ենք ու հաղթելու ենք, բայց այդ հաղթանակը մենք վաղն ենք տեսնելու։ Հովսեփը փոսում ինքը չընդունեց այդ պարտությունը։
Հետո ինչ եղավ, Հովսեփը հայտնվեց բանտում։ Նախ մի բան ասեմ, որ մինչև Հովսեփը կհայտնվեր բանտում, Հակոբը Հովսեփի համար սուք արեց։ Գիտեք ինչի՞, տեսավ երևույթին։ Գրած է Եղբայրները 34-րդ խոսքը։ 37, 31-ից 34։ Եղբայրները այծի արուն քսեցին այն թևքերով գունավոր պատմուճանին, արունոտեցին ու տարան տվեցին հորը։ Նայեց արյունոտ շորեր, նայեց արյուն ու սուք արեց։ Ու չեր մխիթարվում։ Ու քուրձու մոխիր հագավ։ Ինչի Աստծուց խոսք չփնտրեց, նայեց իրավիճակներին։ Մենք իրավունք չունենք որպես հավատացյալներ նայել իրավիճակներին ու կարծիք կազմել։ Իսկ Աստված քեզ ասելա, որ դու պարտվել ես։ Ոչ։ Իսկ Աստված Հակոբ ասելա, որ տղեդ մահացել է։ Այդ լավ լսում է իր Աստծուն մինչև այդ։ Ոչ։ Անիմաստ սուք էր, անիմաստ էմոցիաներ էր, հասկանում եք, անիմաստ իր կյանքից գնաց այդ արդյունքները։ Այդ սուքը ինչի, որտև Աստծուն չլսեց։ Շատ Facebook-յան հավատացյալներ այսօր անիմաստ թերահավատության, սուքի, անհավատության մեջ են, ինչի, նայում են իրավիճակներին, նայում են այդ արյունոտ շորին ու չեն լսում Աստծուց։ Որովհետև վաղուց հեռացել են խոսքից ու հարել են Facebook-ին։ Իսկ Facebook-ը հավատքի հիմք չի։ Հավատքի աղբյուրը Աստծո խոսքն է։ Հավատքը Աստծո խոսք լսելուց է, հավատքը Facebook լսելուց չի։ Դրա համար ժամանակն են մի կողմ դնեն ու սկսեն խոսք լսել սիրելիներ, սկսեն խոսք կարդալ, սկսեն խոսքի մեջ խորանալ, սկսեն փնտրել Աստծո երեսը։ Ու այս խոսքի նման լիքը խոսքեր կա, որ իրանց էլ է գալու։ Ինչա մտածում եք, ավելի հեշտ է ստեղ տանը նստած կոմենտ գրողին, թե ընդեղից հետեկողին, որ գիշերը ասում ենք, ես ինչ եղավ։ Մեր վրույրին քնից հանում ենք, իրա քնելու ժամանակն է։ Ասում եմ, հələ սաղին քնից հանեք, սաղին ասեք համար մեկը, դե ես սաղից մոտ էլ շոկ ա եղել, ես սենց հանգիստ չեմ եղել, ոչ էլ ես շորերով եմ եղել ընդեղ։ Տղերքը կեսը նստած լացում էր, կեսը կրակում էր, դե չգիտես ինչ անես։ Ասում լավ, հանգստացրեք։ Մարդկա ծխեց, մարդկա հայհոյում էր, հավատացյալների մասին է խոսքը։ Հետո էլ անցավ գնաց։ Ոնց որ անց կեցավ, չես մեղադրում ոչ մեկին։ Ասում եմ վրույրին քնից հանեք։ Ասեք հողերը տվել են, քնից հանում են, ինչ ա եղել, սենց ելնում, ասում են հողերը տվել են, ես ասում եմ լավ, հիմի որ ես քնից էլ այդի հետ կբերենք, թողեք կնեմ, ու լեգենդ էր դարը, հողերով, բայց իմ քնելու ժամը, հապես ճիշտ է ասում, ինչ եք պանիկայի մեջ ընգե։ Մարդիկ պանիկայի մեջ ասում են, հեսա ռուսը գալու է, 15 թիվն է լինելու, ռուսը գալու է, զինա թափելու է, սաղիթ կոտորելու է, եղերն է անելու, մեր տղերքից։ Ասում ենք, այդքան դաժան չի էլի ամեն ինչ։ Այդքան դաժան չի ամեն ինչ։ Ռուսը զինա թափելու է ձեզի։ Ամեն բան այլ կերպ է, քան դու պատկերացնում ես։ Ու դու տեսնում ես, մի եղի Հակոբի պես, մի կարծիք կազմի այդ արյունոտ շորով, լսում ես, ես շատ ուժեղ խոսք է վերցրա, փնտրի Աստծուն, փնտրի, ամեն, գիտեք շորը կար, ֆակտ ինքը տեսնում էր, բայց արյունը Հակոբի արյունը, Հովսեփի արյունը չէր։ Տերը ուրիշ բան ունի պատրաստած։ Հիմի արդեն շախմատից են խոսում բան, մեկը մի բան գրում է, սաղ դրանից են չէ գրում։ Դե ես չգիտեմ, բայց ես գիտեմ մի բան, որ Հովսեփը ոչ փոսում, ոչ էլ բանտում չպարտվեց։
ընկավ բանտ, հիմա, հենց հիմա, մեր երկիրը այդ վիճակում է, ոնց որ բանդում լինենք, ոչ մի բան չեն կարողանում անել, ինչ է բանդում, դու քո կամքը չունես, քեզ թելադրում են, սահմաններ ունես, դռնից չես կարող դուրս գալ, բայց այդտեղ ինքը էլ իր գործներ անում։ Այսինքն եկեղեցի այսօր մենք չպիտի խառնվենք իրար ասենք վայ, չէ, մենք եկեք մեր գործ անենք։ Երազ կա, երազ մեկնենք, մարդ կա, ավետարան քարոզենք։ Հասկանում եք, մեր գործը չի փոխվել։ Հələ ավետարան քարոզելը մեր գործն է։ Հələ սիրելը մերն է, ու չի էլ փոխվելու։ Աղոթելը մերն է, կարդալը մերն է, եկեղեցի գալը մերն է, ոմանք մտածում են, վայ, էլ եկեղեցի չպիտի գնամ։ Ինչ կապ ունի մեկը մեկի հետ։ Մենք մնանք մերի մեջ։ Ու մեկ էլ մի օր Հովսեփը չէր էլ մտածում։ Իրան ասում են, վեր կաց, փարավոնը ուզում է քեզ տեսնի։ Որտեղից, բանտից։ Բայց բանտում ինքը չընդունեց պարտություն։ Փոսի մեջ ինքը չընդունեց պարտություն, սիրելիներս։ Ամեն։ Հաղթանակը դեռ առջևում է։ Ու մենք կտեսնենք ու կտոնենք։ Ու թո թշնամին չուրախանա ու չպարծենա։ Ինքը չի հաղթել։ Արդեն ինքը գիտի, որ ինքը չի հաղթել։ Եկեք մենք էլ իմանանք ու հասկանանք, որ ինքը չի հաղթել։ Ամեն։ Հալելույա։ Կգա Սարնե ջան։ Ամեն բան կարող է փոխվի։ Այսօրվա թվացյալ պարտությունը Հակոբի համար էլ էր թվացյալ, չէ՞։ Իրա որդու մահը կարա փոխվի, ամեն բան փոփոխական է, կամ մի քանի բան, որ փոփոխական չի, Աստված փոփոխական չի, Աստված չի փոխվում, Աստված հաստատուն է, Աստված ոնց սիրում էր, նույն կերպ սիրում է, ոնց կար, նույն կերպ կա, ոնց հայր էր, նույն կերպ հայր է, ոնց հավատարիմ էր, նույն կերպ հավատարիմ է, ինքը չի փոխվում, Աստծո խոսքը չի փոխվում, սիրելիներս, Աստծո խոսքը հաստատուն է, ոնց ճշմարտություն էր, այդպես էլ ճշմարտություն է, ոնց ժայռ էր, այդպես էլ ժայռ է, ոնց միշտ դարեր շարունակ առանց իր գործ անելու երկինք չէր գնում անձրևի պես, այնպես էլ հիմա է, դրա համար մեզ խոսք է պետք, խոսք, ոչ թե Facebook-ից, այլ Աստվածաշնչից։ Ամեն։ Ու երրորդ բանը, ինչպես խոսքը գործում էր, հիմա էլ է գործում։ Փրկության ճանապարհն էլ չի փոխվել։ Նույնն է։ Քրիստոսն է փրկության ճանապարհը։ Ուրիշ ճանապարհ չկա։ Տերն է ճանապարհը, ճշմարտությունը ու կյանքը, էլ մի ուրիշ անուն չկա, որով կարելի լինի փրկվել, Պողոս առաքյալը ասում է, էլ ուրիշ մեկը չկա, Քրիստոսն է, չի փոխվել փրկության ճանապարհը, ամենով որ Տիրոջ անունը կանչի, պիտի ապրի, պիտի փրկվի, ու եթե բերանովդ Հիսուսին Տեր ասես ու սրտովդ հավատաս, կապրես։ Աստված չի փոխվել, Աստծո խոսքը չի փոխվել, փրկության ճանապարհը չի փոխվել։ Սրանք հաստատուն են, սիրելիներս։ Մնացած ամեն ինչ փոփոխական է, կառավարությունը փոփոխական է, հաղթանակը փոփոխական է, ու շատ շուտով մենք կտեսնենք իրական վերջնական խոսքը, որտեղ վերջնական խոսքը մեր Աստծուն է պատկանում, ոչ մեկի գրչին, ոչ մեկի խոսքին, այլ մեր Աստծուն, ու Տերը խոսելու է։ Ամեն։ Հալելույա, եկեք կանգնենք աղոթքի, հալելույա Տեր, հալելույա, Հիսուս, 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 ես այսօր բոլորիդ համար ուզում եմ աղոթեմ, իհարկե կարճ, բայց բոլորիդ համար աղոթելու եմ սիրելիներս, որ Տիրոջ զորությունը լինի ձեր վրա, որ
քայլեք հավատքից հավատք, որ գնաք առաջ, որ հետ չնայեք ու զորավոր լինեք։ Ամեն։ Մենք իրավունք չունենք մեր համը փոխելու։ Մենք իրավունք չունենք մեր լույսը թուլացնելու։ Մենք իրավունք չունենք թուլանալու։ Բա որ մենք թուլանանք, եկեք երեխեք ջան։ Բա աշխարհը ինչ ասի։ Այսօր դու ու ես եկեղեցին մենք ենք, պիտի լույս տանք սիրելիներս, պիտի լուսավորենք, պիտի հույս տանք։ Աշխարհը հույսի աղբյուր չունի։ Այս կոմանայում վիրուսն է, այն կոմանայում մի խումբ դավաճաններ են, այն կոմանայում պատերազմական ինչ-որ խառը վիճակ է։ Էլ ուր նայի։ Մենք գիտենք ուր ենք նայում։ Մենք գիտենք ուր ենք նայում։ Մենք սարերին չենք նայում, մենք մեր Աստծուն ենք նայում։ Իրանից է հաղթանակը։ Ամեն։ Հալելույա։ Փառք ես Հիսուս։ Մենք Հովսեփի պես Տեր, փոսի մեջ, բանտի մեջ, չենք ուզում թուլանալ ու ընկճվել Տեր։ Ասում ենք հաղթանակը դեռ առջևում է։ Մենք կանգնելու ենք փարավոնի առաջ։ Ու աստղերն ու լուսինը խոնարհվելու են մեր առաջ։ Ես աղոթում եմ Տեր ամբողջ եկեղեցու համար, Հայաստանի ողջ քրիստոնեության քրիստոնյաների համար, ովքեր թուլացել են, ովքեր ընկճվել են, ովքեր սիրտ նեղվել են Տեր, ում հավատքը թերացել է, թուլացել է, տկարացել է, զորացրու Տեր ամեն մեկին, կանգնեցրու Տեր ամեն մեկին, իր ոտքերի վրա Տեր, դու թույլին ուժ տվողն ես Տեր Հիսուս, դու կոտրված եղեգը չես ջախջախում, դու արկայծող պատրույքը չես մարում, այլ դու զորացնում ես թուլացած ձեռքերն ու ոտքերը։ Ու այսօր քո խոսքի համաձայն, քո խոսքը ասում է, թող թույլն ասի զորավոր եմ ես, թող տկարն ասի ուժեղ եմ ես, թող այսօր Տեր, ամեն հավատացյալ, ով թուլացել է, թող խոսի քո խոսքը, թող ասի, որ ինքը հզոր է քեզանով, ինքը հզոր է քո խոսքով։